Անցյալ անգամ գեղեցիկ եւ պատվական Մարգարետի մասին խոսեցինք եւ Աստծո խոսքով ապացուցեցինք, որ այն Քրիստոսի եկեղեցին է։ Եվ մա խիստ տրամաբանական է թվում, որպիսի այսօր խոսենք պահված գանձի մասին, hidden treasures։ Իդեպ ասեմ, քանիսներ հարցրեցին, արդյոք դուք անդրադարձ չպիտի ունենաք այս նյութով, որովհետև այս երկու առակները բավականին նման են ընդհանուր կառուցվածքով, բովանդակությամբ ոչ։ Եվ շատեր դժվարություն ունեն այն մեկնելու կամ մեկնում են եւ բավականին սխալ իրավիճակների մեջ են ընկնում։ Ուղղակի անհրաժեշտությունը երկու պատճառով, որ այնտեղ գործող անձեր կան, վաճառական մարդը եւ պետք է անպայմանորեն զուգահեռներ անցկացնել այս երկուսի միջև։ Երկրորդ պատճառը, որ ճշգրտությամբ առակի մեկնությունը տանք, որովհետև մարդկային դատողությամբ սխալ բացատրություններ են տալիս եւ դրա հետևանքով շատ կարևոր ճշմարտություն զանց է արվում։ Եկեք կարդանք Մատթեոս 13-րդ գլուխ եւ 44 համարը։ Դարձյալ երկնքի թագավորությունը արտի մեջ պահված գանձի նման է, որ մարդը գտնելով կծածկե եւ ուրախությունով կերթա, բոլոր ունեցածը կծախե եւ այդ արտը կգնե։ Երկնքի թագավորությունը, եկեք վերհիշենք։ Ուրեմն Աստծո թագավորությունը որտեղ է, ամենուրեք, տիեզերական է։ Երկնքի թագավորությունը Աստծո թագավորության տեսանելի ներկայությունն է, այն պիտի տեղի ունենա Քրիստոսի հազարամյա թագավորության ժամանակ։ Ներկայիս այն քարոզվում է, որ երկնքի թագավորությունը մոտեցած է, բայց երբ որ Քրիստոս փառքով եւ զորքով եկի վրա հայտնվի իր թագավորությամբ գա, այն ժամանակ այն տեսանելի իրողություն պիտի դառնա։ Ուրեմն մեկը գանձ էր փնտրում։ Գանձ փնտրողներ միշտ էլ եղել են եւ նպատակը որն է, որպիսի դրանով իրենք հարստանան։ Եվ այդպիսիները ոչինչի առջև չեն կանգնում, անգամ պատրաստ են պատմամշակութային կոթողներ ավիրելու, միայն թե տակից մի բան դուրս գա, գանձ դուրս գա, որպիսի հարստանան։ Այդպիսի դեպքերի մասին շատ լսած կլնեք, կարդացած կլնեք։ 2014 թվականին Պոլսի արվարձաններից մեկում 4 հոգի թուրք փորել են բյուզանդական շրջանից մնացած շինության ավերակները։ Դեք պատկերացրեք, բյուզանդական, դա հռոմեական կայսրության շարունակություններ, մեզանից մոտարապես 1400-1500 տարի առաջ, եւ թուրք քոչվորներ, որ միջնադարում արևելքից քոչել են, եկել են այդ տարածք, ուղղակի գրավել են այդ տարածքը եւ տիրացել են դրան։ Սրանք փորել են եւ հայտնաբերել են մոտ 50 տոննա ոսկյա զարդեր, հալեցրել են ու վաճառել են։ Պատկերացնում եք, բյուզանդական շրջանի զարդեր, ոսկյա դրամներ, որոնցից ամեն մեկը թանգարանում կարող է լինել հսկայական մեծ արժեք ունեցող, բայց թուրքի խելք է, չէ։ Այն մետաղի ջարդոնի են վերածել, այսինքն մետալալոմ։ Հարյուր տարուց ավելի անցել հայոց ցեղասպանությունից, բայց թուրքերը մինչև այսօր չեն դադարել հայերի եւ հույների գանձերը փնտրելուց։ Որտեղ որ հայության որևէ մի բան կա, արդեն բավականին ավիրված եկեղեցիներ կամ
գերեզմանաթմբեր, քանդում են, ավելի ավիրում են մեկ նպատակով, որ գանձ քննեն։ Եվ դրան նպաստում է այն քարոզչությունը, որ տանում են, այսինքն մասնագիտական ուղղություն են տալիս, ասելով, որ հայերը ժամանակին իրենց ոսկյա զարդերը ոսկե դրամների են վերածել եւ պահել են իրենց տների տակը, փորելով պահել են։ Իսկ հույները սովորություն ունեն իրենց գանձերը պահելու տան բակում։ Հետևաբար, որտեղ այդպիսի բան կա, քանդեք, որպիսի գտնեք, որտեղ նրանք մտածում են գաղթից հետո հետ պիտի դառնան եւ իրենց գանձերին պիտի տիրանան։ Անտիկ շրջանում գանձ պահելը սովորություն էր, տարածված մի բան էր, դե պարզ է, բանկեր չկային, մարդիկ ունեն ոսկյա զարդեր, ունեցվածք ունեն, ինչ պիտի անեն, պիտի պահեն, որովհետև այդ տարածաշրջանում արաբական արշավանքներ կար։ Արաբները ամենուրեք գրոհում էին, որպեսզի մարդկանց ունեցած գանձերը, իրենց ունեցվածքը թալանեն։ 7-րդ դարից սկսած առաջին ահաբեկիչը, որ ահաբեկչության հիմքը դրեց, այսպես կոչված մարգարե Մուհամեդը, սկսեց թալանել Հնդկաստանից Եվրոպա գնացող քարավանները եւ որպիսի շուտով վարձկան զորք ունենա, սկսեցին տարածաշրջանում ինչքան բնակավայրեր կա հարձակվել եւ նրանց ունեցվածքները խլել, անգամ սրի ազդեցության տակ մարդկանց ստիպում են իրենց թաղված գանձերի տեղը ցույց տան, այդ միջոցով արագ հարստանար, որպիսի մեծ զորք հավաքեր իր չար գործը անելու համար։ Ուրեմն գանձ փնտրողի միակ նպատակը գանձը գտնել եւ հարստանալ։ Բայց բնաբանի մեջ կարդացինք, որ մեկը կար, որ գանձ էր փնտրում։ Այս պարագային այս գանձ փնտրողը բոլորովին ուր տարբեր նպատակով էր այդ գանձը փնտրում։ Գանձը արտի մեջ էր, շատ ուրախացավ դրա համար, գնաց իր ունեցածը ծախեց եւ արտը գնեց։ Զուգահեռ մտցնենք Մարգարիտի առակի հետ։ Կարծես թե նույն սցենարն է մեզ ներկայացում։ Իր ունեցածը ծախեց, ուրեմն մի պարագային Մարգարիտը գնելու համար, մի ուրիշ պարագային արտը գնելու համար, որի մեջ այդ գանձը պահված էր։ Այս առակին էլ ինչպես նախորդ առակին բազմապիսի բացատրություններ են տրվում, բայց ոչ պակաս բազմապիսի սխալներով։ Սակայն ամենաշատ տարածված բացատրությունը հետևյալն է։ Ուղղակի մի բան ասում են, որպեսզի անցնեն գնա։ Իբր թե գանձը Քրիստոսն է, եւ այդ մարդը, որ այդ գանձը գտավ, մեզանից ամեն մեկն է։ Համաձայն եք այս բացատրության հետ։ Այն, որ Քրիստոս գանձ է մեզ համար եւ միակ գանձն է, դրանում կասկած չկա։ Բայց այս պարագային բոլորովին էլ չի համապատասխանում այն ճշմարտությանը։ Ուրեմն մենք Քրիստոսին գտանք եւ ուրախացանք, ճիշտ է։ Հետո ասում է գնաց իր ունեցածը ծախեց այդ արտը գնելու համար, որի մեջ գտնվում էր գանձը։ Ասեք տեսնենք, նախորդ քարոզախոսության ժամանակ էլ այս հարցը տվեցինք։ Ձեզանից որ մեկը իր ունեցածը ծախեց, որպեսզի գանձը գտնի իբրև թե Քրիստոսին գտնելու համար։ Ոչ մեկը։ Միթե Քրիստոսին գնում եք, հա? Քրիստոս ծախու դրված չէ, Քրիստոսին ունենում ենք ինչպես։ Հավատքով եւ միայն հավատքով։ Եվ պատկերացրեք, եթե ասենք, որ նրանց բացատրությունը ճիշտ է, ու մեկը որևէ ունեցվածք չունի, չի կարող չէ ծախել իր ունեցվածք, չունի։ Հետևաբար նշանակում է, միայն նրանք, ովքեր որ ունեցվածք ունեն, նրանք կարող են Քրիստոսին ունենալ։ Տեսնում եք, որ սա անհեթեթ մի բան է, աբսուրդ։ Այդպիսի գաղափարին քարուքան դանող մեկ հանգամանք։
Գանձը գտնելուց հետո այդ մարդը գնաց գանձը ծածկեց։ Եթե գանձը Հիսուսն է, գտանք, ինչու պիտի ծածկենք։ Միթե Հիսուս ծածկված պիտի մնա։ Հիսուս ինքը ասաց. Նա ով որ իմ անունս մարդկանց առջև դավանի, ես էլ նրանց անունը իմ հոր առջև պիտի դավանեմ։ Տեսնում եք։ Երբ որ մկրտություն ենք անում ջրի, մկրտվողը ինչ դավանություն է բերում, որ Հիսուս իր Տերն է եւ Փրկիչն է եւ այդ բան անում է այնտեղ ներկա գտնվողների առջև որպես վկայություն։ Եվ Տիրոջ հետ ուխտ է անում, որ իր կյանքի բոլոր օրերի մեջ Տիրոջը հավատարիմ պիտի լինի, նրա անունը պիտի դավանի ամեն ուրեք։ Հիսուս կարող է ծածկված մնալ։ Երբեք։ Եկեք կարդանք Մարկոս 7-րդ գլուխ եւ 24 համարը։ Անկե ելելով Տյուրոսի եւ Սիդոնի սահմանները գնաց։ Տունը մտնելով չեր ուզեր, որ մեկին հայտնվի, բայց չկրցան ծածկված մնալ։ Քրիստոս չի կարող ծածկված մնալ։ Նա աշխարհի լույսն է, ամենուրեք պիտի լուսավորի, որ այդ լույսը մարդկանց սրտերի մեջ ծագի, այնտեղ լուսավորելով։ Քրիստոս եթե այդ գանձն է, նշանակում է ծածկեցիր, այլևս չես կարող այդ մասին խոսել։ Առաքյալները վկայեցին, որ իրենք չեն կարող չխոսել։ Ապացույց եկեք կարդանք Գործք առաքելոց 4 գլուխ 16-ից 20 համարները։ Սա այն պատկերն է, երբ որ առաքյալները խոսեցին Տիրոջ մասին եւ նրան ձերբակալեցին, բերեցին ում մոտ քանապետների, դպիրների, պիտի նրանք դատը քննեն։ Եվ ասեցին. Ինչ անենք այս մարդկանց, վասնզի Երուսաղեմի բոլոր բնակիչներին հայտնի է, թե ասոնց ձեռքով երևելի հրաշք մի եղավ ու մենք չենք կարող ուրանալ։ Միայն թե ժողովրդի մեջ ավելի չտարածվելու համար սաստիկ սպառնալիք ենք անոնց, որ այս անունով, այսինքն Հիսուսի անունով, անգամն էլ չլա որ մարդու բանը խոսին։ Այսինքն վախացնենք եւ ասենք այդ անունը չտակ այլևս գնացեք։ Բայց ասում է չենք կարող ուրանալ այն հրաշքը, որ տեղի ունեցավ։ Բայց Պետրոս եւ Հովանես պատասխան տվին անոնց եւ ասին. Աստծո առջև ուղիղ է, որ Աստծմե ավելի ձեզի մտիկ ընենք։ Դուք դատեցեք, վասնզի մենք զայն որ տեսանք ու լսեցինք, չենք կարող չխոսել։ Եվ դու ով հավատացյալ, այս նույն կերպ կարող ես արտահայտվել ասելով. Նրան որ ճաշակեցինք, իր քաղցրությունը առանք, իր Տերիով Փրկիչ լինելը ճանաչեցինք, մենք կարող ենք լուռ մնալ։ Երբեք, միջև մեր կյանքի վերջին շունչը պիտի դավանենք, որ Հիսուս Տեր է եւ Փրկիչ է։ Ուրեմն բացահայտ է, որ այդ գանձը Քրիստոսը չէ, թեև նա մեզ համար իրապես գանձ է եւ գանձից առավել է։ Բայց այս առակի մեջ բոլորովին էլ չի համապատասխանում իրավիճակին։ Եվ Պողոս առաքյալ Տիմոթեոսին ինչ գրեց, այնպիսի մշակ լինես, այնպիսի բանվոր լինես Տիրոջ դաշտի մեջ, որ ճշմարտության խոսքը շիտակ բացատրես։ Այդ բացատրությունը գիտեք ինչ է բնաբանի մեջ, կտրես ու դնես իր տեղը։ Այլ կերպ ասած, Աստծո խոսքը շատ հաճախ մեզ ներկանում որպես մի փազլ, գլուխ կոտրուկ, հանելուկ։ Եվ դրա ամեն մեկ բաղադրիչը դետալը իր տեղը պիտի դրվի, որպեսզի ամբողջ պատկերը մենք կարողանանք ունենալ։ Կարդացինք, որ գանձ փնտրողը իր ունեցածը ծախեց ու արտը գնեց։ Դա որ արտներ եւ որտեղ էր գտնվում այդ արտը։ Միգուցե Արարատյան դաշտում, հսկա Արարատյան դաշտավայր ունենք, չէ՞,
Եվ հայության համար դա մեծ պարծանք է, բերք ու բարիք է տալիս։ Կամ էլ Կալիֆորնիայի Նապայի հովիտը, Նապա Վալին, որ մեկը, ոչ մեկը։ Մենք մարդկային ենթադրություններ չենք կարող անել, ոչ էլ մեր մեջ պիտի խոսի ազգային պատկանելության հարցը, որ ասեն, Նոյը այն կողմից որ իջավ, դա հաստատ Արարատյան դաշտավայրը կարող է լինել։ Ինչ է սա? Զուտ մարդկային դատողություն։ Բայց մենք զգացմունքներով չէ, որ պիտի շարժվենք, այլ մեզ համար ուղեցույցը որն է? Տիրոջ խոսքը, ապացույցը ունենք, թե այդ արտը, այդ դաշտը, դաշտավայրը իրենից ինչ է ներկայացնում։ Դրա համար Մատթեոս 13-րդ գլուխ 37-ից 39 համարներն են կարդում, որոմի արակը, որ Տեր Հիսուս պատմեց, դրա բացատրությունն էր բերեց։ Իդեպ միակը, որի բացատրությունը Տերը ասաց, եւ կարդանք 37 համարից։ Բարի սեմ ցանողը որդին մարդու է։ Այսինքն ով? Տեր Հիսուս Քրիստոս։ Արտը, հետևում եք, արտը որն է? Աշխարհը սե այդ արտը։ Բարի սերմը թագավորության որդիներն են, բայց որոմը չարի որդիներն են։ Թշնամին, որ զանիկա ցանեց, սատանան է, եւ հունցքը աշխարհից վերջն է, ու հնձողները հրեշտակներն են։ Ուրեմն այդ արտը, որ այդ անձնավորությունը գնեց, ինչ է իրենից ներկայացնում? Ամբողջ աշխարհը։ Ով կարող է աշխարհը գնել։ Եթե այդ անձնավորությունը մեզանից ամեն մեկն է, հետևաբար մենք աշխարհը պիտի գնենք։ Ով կարող է գնել։ Աշխարհի հարուստ անձերը, եթե իրար հետ հավաքվեն, էլ չեն կարող գնել։ Այդ աշխարհը կարող է գնել մեկը, որ այդ աշխարհի տերն է։ Հիմա այստեղ կարծես թե դիլեմայի առջև ենք կանգնում, թնջուկ է մեր առջև, չէ որ գրված է նաև այս աշխարհի իշխան, այս աշխարհի փոքրատարով Աստվածը, որ չաստվածը սատանան է։ Նա այս աշխարհի ժամանակավոր նենք կառավարիչն է, որի ժամանակը շուտով պիտի սպառվի։ Ով է այս աշխարհի տերը? Նա որ ստեղծել է այս աշխարհը։ Դրա համար կարդում ենք Սաղմոս 24:1-ը. Տիրոջն է երկիրը եւ նրա լիությունը ամեն բան։ Նաև Սաղմոս 50-ը կարդանք 10-ից 12 համարները։ Տերն է խոսում. Վասնզի իմ սեն անտառի բոլոր գազանները, հազարավոր լեռներուն անասունները, ես կճանչնամ լեռներուն բոլոր թռչունները, ու դաշտի գազանները իմ քովս են։ Եթե անօթենամ, քեզի պիտի չսեմ, վասնզի աշխարհն ու անուն լիությունը իմս է։ Ուրեմն ամեն բան Տիրոջն է պատկանում։ Այստեղ կարևոր հարցումի առջև են կանգնած։ Իսկ մարդկությունը ում է պատկանում մարդկությունը։ Այն մարդ արարածը, որ Աստծո պատկերը եւ նմանությունը ունի։ Ում է պատկանում։ Նրանք, ովքեր որ Տիրոջն են եկել, Տիրոջը, բայց բացարձակ մեծամասնությունը սատանային են պատկանում։ Հիսուս գնեց, ինչպես իր արյունով գնեց, միակ միջոցներ մարդկության համար, փրկության համար, իր արյունով վճարեց մեղավոր մարդու համար, եւ դա տեղի ունեցավ խաչի վրա, Գողգոթայի խաչի վրա, այդ թանկագին սուրբ արյունը հոսեց։ Որպեսզի ձեզ համարներ բերենք, դրանք 100-ից ավելի են։ Եթե բոլորը բերենք,
մեր ժամը չի կարող բավարարել, բավական լինել եւ նաեւ գլխապտույտ կունենաք, բայց մի քանիսը ձեզ ներկայացնենք։ Առաջի Կորինթացիս 6-րդ գլուխ 20 համար։ Քանզի գնով ծախու առնվեցիք Հիսուսի արյան գնով, ուստի փառավորեցեք Աստված ձեր մարմինների եւ հոգիների մեջ, որոնք Աստծուն են պատկանում։ Նաեւ նույն առաջի Կորինթացիներին գրած նամակի 7-րդ գլուխ 23 համար։ Դուք գնով ծախու առնվեցիք, մարդկանց ծառա մի եղեք, որտեղ Աստծուն եք պատկանում այլևս։ Հայտնություն 5-րդ գլուխ եւ 9 համար։ Նոր երգ կերքեի նսելով, արժանես դու այդ գիրքը առնելու եւ նրա կնիքները քանդելու, վասնզի մորթվեցիր եւ քու արյունովդ մեզ ծախու առար, Աստծո համար ամեն ցեղից, լեզուներից եւ ժողովուրդներից եւ ազգերից եւ մեզ մեր Աստծուն թագավորներ եւ քահանաներ երեցիր, որպիսի երկրի վրա թագավորենք։ Այստեղ ուշադրություն դարձրեցիք կարևոր բառերը ծախու առար, քո արյունովը ծախու առար, երկիր մոլորակ եկող մեկը սատանայի իշխանության տակ է, ամբողջ մարդկությունը, բայց Քրիստոսին հավատացողները այդ գնված արյունով փրկվածներն են, որ Տերը պատրաստ է ամեն մեկին այդ փրկությունը շնորհելու։ Եվս մեկ համար Տեր Հիսուսի խոստացած եւ խոսած համարներից Մատթեոս 20-րդ գլուխ 28 համար։ Որդին մարդո չեկավ սպասավորություն ընդունելու, այլ անելու եւ իր կյանքը շատերի համար փրկանք տվեց։ Ուրեմն Տեր Հիսուս համայն մարդկության համար իր կյանքը զոհեց, իր թանկագին արյունը տվեց։ Համայն մարդկության համար, թե որոշակի թվով։ Դավանողներ կան, որոնք ասում են Աստված որոշակի թվով մարդկանց համար Քրիստոսին զոհեց, միայն ընտրվածների համար։ Իսկ մյուսները, սա սխալ մի գաղափար է, որովհետև Սուրբ գրքի ամենահանրայտ համարը Հովանու 3-րդ գլուխ եւ 16 համար։ Աստված այնպես սիրեց աշխարհը, այսինքն մարդկությանը, որ իր միածինը զոհեց Քրիստոսին, որպեսզի ով որ նրան հավատա չկորսվի, այլ հավիտենական կյանք ունենա։ Ուրեմն առակի մեջ արտը ներկայացնում է աշխարհը։ Ուրեմն ով է այդ մարդը, որ այդ արտը աշխարհը գնեց իր արյունով, իր կյանքով, ով է, միանշանակ է, Տեր Հիսուս Քրիստոսը։ Միջև հիմա պարզաբանեցինք երկնքի թագավորությունը, որ այն Աստծո թագավորության տեսանելի ներկայությունն է, արտը աշխարհն է, մարդը, որ գնեց այդ արտը, Տեր Հիսուս Քրիստոսն է, ինչ մնաց, միայն մեկ բան հստակեցնենք, թե գանձը իրենից ինչ է ներկայացնում, ով է կամ ինչ է։ Եվ հաշվի առնելով այն կարևոր հանգամանքը, որ Հիսուս իր կյանքը մարդկանց համար զոհեց, ինչ է չի կարող լինել, հետևաբար ով է։ Միանգամից ասենք, այդ գանձը, ասեք, Իսրայելն է, այո, այդ գանձը Իսրայելն է, ապացույցներ Սուրբ գրքով, որքան ուզեք, մի քանիսը ձեզ բերենք, Ելիս 19-րդ գլուխ 5-6 համարները։ Տերն է խոսում։ Եվ հիմա, եթե իրավցնեիմ ձայնից հնազանդիկ եւ իմ ուխտը սպահեք, դուք ինձ սեփական ժողովուրդ պիտի լաք բոլոր ազգերեն։ Աշխարհի միջից մի տեղ էր, չէ՞ պահված գանձը։ Վասնզի բոլոր երկիրը իմս է,
Դուք ինձի քահանաների թագավորություն եւ սուրբ ազգ մը պիտի լաք, Իսրայելի որդիներին ըսելիք խոսքերս ասոնք են։ Ուրեմն ասվեց այս խոսքը։ Իսրայելին ասվեց։ Աստված Աբրամով մի ազգ ստեղծեց։ Աբրամը որ ազգին էր պատկանում։ Ինքը ասորի էր։ Աստված կանչեց եւ իր համար մի ազգ պատրաստեց, որպեսզի բարեկարգ մի ժողովուրդ ստեղծի, դրա համար էր, որ իր օրենքները տվեց, հեթանոսները իրենց երեխաներին կուրքերին էին զոհում, բայց Աստված իր գրված օրենքներով կրթում էր, ժողովուրդ էր կրթում։ Ուրեմն այստեղ մի աստղանիշ բացենք ձեզ, բացատրական հստակեցում տանք։ Աստված ունի երկու կարգի ժողովուրդ։ Իսրայելը նրա երկրավոր ժողովուրդն է, հին ուխտին պատկանող, Փեսայի բարեկամները, ինչպես Հովհաննես Մկրտիչը ասաց, ով որ Փեսան ունի, հարցը նա է, բայց ես Փեսայի բարեկամն եմ, կողքից տեսնում եմ եւ ուրախանում եմ։ Երկրորդ ժողովուրդը Աստծո առջև իր երկնային ժողովուրդն է, որ դեռ երկրի վրա է մի մասը գնացել են, չէ՞։ Եկեղեցին է, Քրիստոսի հարսն է։ Ուրեմն երկու կարգավիճակի ժողովուրդ Տիրոջ առջև եւ շատ կարեւոր է, որ բոլորովին սրանք իրար չխառնենք, այլապես միջից չենք կարող դուրս գալ։ Սաղմոս 135-ի 4-ը Տերը իր համար ընտրեց Հակոբը։ Որ Հակոբը։ Հակոբ եղբորը Իսրայելը իրեն որպես սեփական ժողովուրդ գրված է։ Այսպիսի բազմաթիվ ապացույցներ կան։ Բայց դու կարող ես ասել, եւ շատ տրամաբանական է, բայց չէ որ Իսրայելը մերժեց Մեսիային։ Այո, մերժեց Եվ այդ ժամանակ, երբ որ քահանապետները ասում են, նրա արյունը մեր եւ մեր զավակների վրա լինի, այդ պահից սկսած նրանց ժամանակացույցը կախակայվեց, կանգնեց, բայց պայմանով, որ ժամանակը երբ որ գա նորից պիտի այն աշխատի, կախակայվեց, postpone եղավ։ Այս հանգամանքի հիման վրա նոր սարքված վարդապետություն կա, որ Սուրբ գրքի հետ որևէ աղերս չունի, այն կոչվում է replacement theology, փոխարինման աստվածաբանություն։ Այսինքն, Իսրայելը Մեսիային մերժեց, եկեղեցին ընդունեց, հետևաբար եկեղեցին կոչվում է նոր Իսրայել եւ Իսրայելին տրված երկրավոր նյութական օրհնությունները եւ խոստումները իրենց են վերագրում, բայց դեպքում անեծքներն ու դատապարտությունները ինչի չեք վերցնում։ Որտեւ սա մարդահնար վարդապետություն է։ Եվ ովքեր են այս վարդապետությանը հետևում, բոլոր առասպելական ծիսական եկեղեցիները։ Այլ կերպ ասած, քանի որ իրենք հետևում են post-millennial վարդապետության, հետ հազարամյա, դավանում են, որ հազարամյան ներկայիս է, որ Քրիստոս եկեղեցու միջոցով աշխարհում թագավորում է, եւ եկեղեցի ասելով նրանք ինչ են հասկանում, նախ եւ առաջ կառույցը, իրենց եկեղեցիների առաջնորդները, որ աշխարհի հետ մեկացած չարի գործն են կատարում։ Հանուն արդարության պիտի ասենք նաև որոշ բողոքական եկեղեցիներ, գաղջ, ովքեր որ ճշմարտության խոսքը շիտակ չեն բացատրում, այլ իրենց որոշակի նպատակների համար ամեն բան խառնաշփոթ են արել։ Հենվելով Հռոմեացիս 11-րդ գլուխ 15-ից 24 համարների վրա։ Եկեք կարդանք։ Վասնզի, եթե Իսրայելի մերժվելը
աշխարհի հաշտությունն է, երբ որ նրանք մերժեցին, Աստված իրեն ժողովուրդ սկսեց ընտրել որտեղից հեթանոսների միջից։ Պատկերացրեք, մենք կարող ենք չլինել դրա մեջ, բայց Աստծո ողորմությունը։ Հապա անոնց ընդունվելը ինչ պիտի լա, եթե ոչ մեռելներից կենթանացած։ Այստեղ մի անգամից չի մերժում եւ վերջացնում։ Պիտի ընդունվեն, երբ որ ժամանակը գա։ Արդ, եթե երեխային սուրբ է, երեխային first fruit Քրիստոսի եկեղեցու գլուխով է, Քրիստոս ինքն է։ Նոր ստեղծագործության գլուխն է նա։ Ուրեմն երեխային սուրբ է Քրիստոսը, նաև զանգվածը, որովհետև իր մեջ միայն սրբություն է բնակում, եւ եթե արմատը սուրբ է, ի՞նչն է հանդիսանում արմատը քրիստոնեության։ Հին ուխտը Աբրահամը, Իսահակը, Հակոբը, բոլոր նահապետները, հին ուխտի հերոսները։ Ուրեմն ճյուղերն էլ, եթե այն ճյուղերից մի քանիսը կտրվեցին, այսինքն մերժեցին իրենք կտրվեցին, եւ դու որ վայրի ձիթենի ես, անոնց վրա պատվաստվեցիր, եւ ձիթենի արմատին եւ պարարտությանը հաղորդ եղար, մեր հավատքը հին ուխտից է գալիս։ Ճյուղերի դեմ մի պարծեցի, ասելով, որ նրանք կտրվել են, մենք ենք, որ պատվաստվել ենք եւ դա հպարտություն է բերում։ Հիշե, թե դու արմատը վեր չես բռնել, հապա արմատը քեզ։ Ուրեմն, պիտի ասես, ճյուղերը կտրտվեցին, որպեսզի ես պատվաստեմ։ Աղեք, անոնք անհավատությունով կոտրեցին եւ դու հավատքով հաստատվեցիր։ Մի հպարտացիր, հապա վախեցիր։ Վասնզի եթե Աստված բնական ճյուղերին չխնայեց, գուցե քեզ էլ չխնայի, անհավատությունը կտրել է նշանակում։ Ուստի տես Աստծո քաղցրությունը ու խստությունը, կործանվածների վրա խստություն եւ քու վրա քաղցրություն, եթե այդ քաղցրության մեջ կենաս, հապա թե ոչ դուն էլ պիտի կորսվիս։ Իսկ անոնք, եթե իրենց անհավատության մեջ չկենան, այսինքն նոր հնարավորություն է նրանց տրվում, պիտի պատվաստվեն նորից։ Վասնզի Աստված կարող է զանոնք նորից պատվաստել։ Քանզի եթե դու քեզ բնական եղող վայրենի ձիթենից կտրվեցար եւ այն բարի ձիթենի վրա, որ քեզ բնական չէր, հեթանոսներ այսինքն, պատվաստվեցիր, այլ որչափ ավելի անոնք, որ բնական ճյուղերն են, պիտի պատվաստվին իրենց ձիթենի վրա։ Այսինքն նրանք անհավատության պատճառով կտրվեցին եւ սա ոչ թե անհատական, այլ հավաքական որպես ազգ, ժողովուրդ, որովհետեւ ովքեր էին առաջ քրիստոնյաները, հրյաները, մենք մեր գլուխը աշխարհով գովալով մանենք, առաջի քրիստոնյան, պետականորեն թունվեցինք, 301 թվականին, բա միջև այդ քրիստոնյաներ չկային, 2.5 դար եւ ավելի քրիստոնյաներ կային ամբողջ աշխարհում։ Նրանք ովքեր որ այս դավանությունն են անում, որ Իսրայել կտրված է, մենք պատրաստվել ենք եւ մենք նոր Իսրայել ենք։ Իրենց դավանությանը անգամ չեն էլ հավատում, չեն էլ հասկանում եւ դիտավորյալ զանց են արել նույն գլխի առաջի երկու համարները եկեք կարդանք։ Ուստի հարց եմ տալիս ձեզ, միթե Աստված իր ժողովուրդը մերժեց իր ժողովուրդ Իսրայելին, քավլիցի, վասնզի ես էլ Իսրայելացի եմ, Աբրահամի սերունդից, Բենյամինի ցեղից, Աստված չմերժեց իր ժողովուրդը, որ նախապես ճանաչեց։ Չմերժեց։ Եվ նաև եկեք կարդանք 25-ից 28 համարները։ Վասնզի չեմ ուզեր եղբայրներ, որ չգիտնակ այս խորհուրդը, որպեսզի ինք զիկնիկ իմաստուն չսեպեք, որ Իսրայելին մասամբ կուրություն եղավ,
Միջև հեթանոսների լռությունը մտնե, այսպես բոլոր Իսրայել, այսինքն հոգևոր Իսրայել պիտի փրկվի, ինչպես գրված է Սիոնից պիտի գա փրկիչը եւ Հակոբից ամբարիշտությունները մեկտի պիտի դարձնե, այս է իմ ուխտս անոնց, երբ անոնց մեղքերը վերցնեմ, ավետարանին նայելով, անոնք թշնամի են ինչի համար, որտեվ մերժեցին, չէ, ձեր սիրուն համար, բայց ընտրությանը նայելով, սիրելի են իրենց հայրերի սիրո համար, ովքեր էին մարգարեները, հրյաները, ովքեր էին Հիսուսի աշակերտները, հրյաները, Հիսուս ումից եկավ, մարմնի կողմից, որ ինքը օրհնյալ Աստված է, Դավիթի սերունդից եկավ, ովքեր էին, որ Պենդեկոստե օրը ապաշխարեցին խուռներամ 3000 հոգի, այդ օրը փրկվեցին, հրյաները, հետևաբար այն վարդապետությունը, որ այս առասպելականները իբրև թե դավանում են որպես վարդապետություն, փուչի է դուրս եկած։ Ելից 33-րդ գլխում Մովսեսը տեսեք ինչ է ասում Աստծուն։ Երրորդ համարն է եւ երկրորդ մասը։ Ասում է ով Տեր, միտքդ բեր, որ այս ազգը քու ժողովուրդդ է։ Եվ Աստված չի ասում. ոչ, նրանք պիտի կտրվեն եւ վերջանան։ Հասկանալի է, որ Իսրայելի Աստծո ժողովուրդը լինելու փաստը մեր շատ ու շատ ազգակիցների սրտովը չէ, մեղմ ասած։ Ոմանք կան եւ շատեր, որ այդ անունը լսելուց ցնցվում են ուղակի։ Եվ մենք գիտենք դա ինչ հոգի է իրենց մեջ գործում, ճիշտ է։ Մանավանդ այս վերջին պատերազմից հետո այդ ատելությունը ավելի բորբոքվեց, բայց միջև այդ ատելությունը կար թե ոչ, կար, մեր ազգի մեջ շատ ցցուն է դա, բայց ուրիշ ազգերի մեջ էլ կա այդ բանը, և սա մարգարեական է, որովհետև Տեր Հիսուս ինքը ասաց այդ մասին, կարդում ենք Մատթեոս 24-րդ գլուխ և 9 համար, ձեզ նեղության պիտի մատնեն, և ձեզ պիտի սպանեն, ու բոլոր ազգերին ատելի պիտի լինեք, այդպես է թե ոչ, բոլոր ազգերին ատելի պիտի լինեք։ Մենք երբեք մարդահաճությամբ քարոզներ չենք անում, որ եթե մարդկանց դուր չի գալիս, որ մենք Իսրայելի մասին խոսենք, երբ որ բացահայտենք, որ այդ գանձը Իսրայելն է, ներկայացնենք, որ նրանք Աստծո երկրավոր ժողովուրդն են, որ նրանց խոստում է տրված հազարամյա թագավորություն մտնել։ Չպիտի դադարենք ճշմարտությունը խոսելուց, հոգ չէ թե ինչ կասեն, անգլերենով ինչ են ասում, I don't care, միջև մեր կյանքի վերջին պահը ճշմարտությունը պիտի խոսենք, ով որ ականջ ունի կլսի, իսկ ոմանք, որ Աստծո խոսքը խեղաթյուրում են մարդկանց հաճելի լինելու համար, դրանցից նաև այս առասպելականները, որ ամեն ինչ գլխի վայր շրջել են մարդկանց մոլորեցնելու համար։ Ուրեմն, գանձը Իսրայելն է, այն դեռևս ծածկված է, միջև երբ, միջև մեծ նեղության շրջանի ամենավերջը, երբ որ հրյաներից արդեն 2/3 սպանված պիտի լինեն և միայն 1/3 ապաստանի քաղաքներում ճողոպրելով պիտի ազատագրվեն։ Զաքարիա 13:8 դուք ինքներդ քննեք։ Երկրի, այսինքն Իսրայելի 2/3 պիտի կտրվի, 1/3 պիտի փրկվեն։ Հենց սրանք են, որ երկնքից եկող Հիսուս Քրիստոսին պիտի տեսնեն, իր փառքով ու զուրկով գալով և ինչպես մեկ հատիկ զավակի վրա մեկը կողպա, այդպես ողբով պիտի ապաշխարեն Զաքարիա 12-րդ գլուխ 10-11 համարներ, ինքներդ սերտեք և այդ ամենը ձեզ ուրախություն պիտի պարգևի, ճշմարտության խոսքը շիտակ պիտի կտրվի, պիտի դրվի։
Օրինակ 28:13 Տերը քեզ ժողովրդների գլուխ պիտի անի, ոչ թե պոչ։ Ահա։ Բոլոր նրանք, ովքեր որ չեն հասկանում դարաշրջանները, չգիտեն ինչ է նշանակում անմեղության շրջան, խղճի շրջան, նահապետական շրջան, օրենքի, եկեղեցու շրջան, հազարամյա, ամեն ինչ իրենց մոտ խառնաշփոթ է։ Այս խոսքը Իսրայելի համար է գրված, վերցնում են եւ նոր դարաշրջանի եկեղեցուն պատկանող հավատացյալին ասում են. «Օ, Տերը ասում է, որ դու ժողովրդների գլուխ պիտի լինես»։ Իա, իրոք, այդ ինչպես։ Բայց նրանք որպես ազգ, որպես երկիր, հազարամյա թագավորության ժամանակ ազգերի գլուխը պիտի լինեն։ Եվ հեթանոսությունից եկածներից 10 հոգի մեկ իսրայելացու փեշը պիտի բռնի։ Այս խոսքը լսելուց հետո հաստատ թերևս մի քանիսը սրտի կատված կարող են ստանալ։ Հարթատակ։ Ուրեմն այս խոստումը նրանց է տրված։ Կարդանք Մատթեոս 13-ի 44-ը մեկ անգամ եւս այն ինչ որ սկզբից կարդացինք։ Դարձյալ երկնքի թագավորությունը արտի մեջ պահված գանձի նման է, որ մարդը գտնելով կծածկե եւ ուրախությունով կերթա եւ բոլոր ունեցածը կծախե եւ այն արտը կգնե։ Բարձ եղավ, չէ՞։ Ներկայացված ամեն ինչը։ Որ այդ անձնավորությունը, որ արտը գնեց, ով է։ Տեր Հիսուս Քրիստոս է։ Գանձը Իսրայելն է։ Երկնքի թագավորությունը Աստծո թագավորության տեսանելի ներկայությունը երկրի վրա։ Պետրոս առաքյալը շատ սքանչելի տողեր է գրում։ Առաջին նամակ առաջի գլուխ 18-19 համարներ։ Գիտենալով, այսինքն խորությամբ հասկացեք, որ դուք ոչ թե ապականացու արծաթով կամ ոսկյով գնվեցիք, որ ձեր հայրերից ստացաք անուղիղ ճանապարհներով, այլ Քրիստոսի պատվական այն արյունով, որպես աշխարհի սկզբից առաջ մորթված գարմը, որ առաջ ծածկված էր, հետո մեզ համար հայտնվեց։ Եվ քանի որ խոսեցինք գանձի մասին, Աստծո խոսքի մեջ գանձի այլ հիշատակություններ էլ կան։ Օրինակ, Սուրբ Հոգին ներկայացվում է որպես գանձ։ Երկրորդ Կորինթացիս 4 գլուխ 6-7 համարները։ Վասնզի Աստված, որ հրամանարավ խավարային լույս ծագի, ինքը մեր սրտերի մեջ ծագեց Աստծո փառքի գիտության լույսը տալու համար Հիսուս Քրիստոսի անձով։ Արդ մենք այս գանձը Հիսուս ինչպես մեր մեջ եկավ բնակվի։ Սուրբ Հոգիով հողե ամանների մեջ ունենք, որպիսի զորության առավելությունը Աստծմելա, ոչ թե մեզ մե։ Սուրբ Հոգին այս հողե ամանների մեջ եկավ բնակվելու, այս վրանի մեջ եկավ բնակվելու, եւ զորությունը մարմնից չէ, հոգին է։ Ոչ թե մարդու զորությամբ է, այլ Սուրբ Հոգու զորությամբ է։ Սուրբ Հոգին է մարդուն կենթանի անողը, մարմինը շահմը չի անում։ Աշխարհի մարդիկ զբաղված են ամեն ինչով եւ շատ ակտիվ են, չէ՞։ Այս աշխարհի մարդիկ Աստծո որդիներից շատ ավելի ինչ են։ Աչկաբաց են, խորամանկ են, լավ բիզնեսմեն են, գիտեն ինչ են անում, բայց Աստված հրճակում է, որ իրենք քայլող դիակներ են, որովհետև Սուրբ Հոգին իրենց մեջ չի եկել, Սուրբ Հոգին է մարդուն կենդանություն տալիս, եւ Սուրբ Հոգու ներկայությունը մարդու մեջ որոշում է ամեն բան, նրա գնալիք տեղը։ Եթե մեկը հավատքով Սուրբ Հոգին ստացել է, նա այս կյանքից ելնելուց հետո պիտի գնա դրախտ, հետո գործերի քննությունից հետո պիտի մտնի վերին Երուսաղեմ Տիրոջ հետ հավիտենականությունը վայելելու համար։
Եթե մեկը Սուրբ Հոգին չունի, վստահաբար ենք ասում, եւ մարդկանցից այս ճշմարտությունը չենք ծածկում, սիրելի հայրենի, եթե Հիսուս քո Տերը եւ Փրկիչը չէ, որքան որ լավ մարդ ես, ընտանիքին նվիրված անձնավորություն ես, հայասեր ես, ազգասեր ես, ու ամեն բան արել ես, մարդկանց օգնել ես, բարերար ես, ինչ որ է, եթե Հիսուս քո Տերը եւ Փրկիչը չէ, դժոխք ես գնում։ Երեսիդ ասում են, կարող ես հայուել, հոգս չէ, բայց քեզ ճշմարտությունը ասում եմ։ Իմացիր։ Հնարավորություն կա։ Դեռևս շնորհքի շրջանը ավարտված չէ։ Տեր Հիսուս այսօր էլ Փրկիչը, այս պահին որ լսում ես, Աստված ասում է սիրտդ մի խստացրու, բացիր սիրտդ եւ նվիրի Տիրոջը։ Նա կգա քո մեջ կբնակվի, քո մեղքերդ կներվեն, չհիշելու պայմանով, նոր մարդ կդառնաս, հավիտենական կյանք կստանաս։ Արա այդ քայլը Տիրոջ կողմից դեսպանություն ենք անում ասելով, հաշտվեցեք Տիրոջ հետ։ Միջնորդը Հիսուս Քրիստոսն է։ Սուրբ Հոգին մեր մեջ գալով մենք գանձի տեր եղանք։ Մտնելով չանցնի գնաք գանձ փնտրեք։ Արդեն գանձը եկել է եւ հավիտենական գանձ է դա։ Անանցանելի է։ Մեզ հետ պիտի լինի հավիտյանս հավիտենից։ Սա ամենաթանկարժեք գանձն է։ Գիտակցում ենք այս բանը։ Մենք ինչի տեր ենք։ Հա՞։ Եփեսացիս առաջի գլուխ եւ 13 համար։ Երբ որ լսեցինք ճշմարտության խոսքը, մեր փրկության ավետարանը, որին հավատալով խոստացյալ Սուրբ Հոգու կնիքով կնիքը դրվեց մեր վրա։ Մեր մեջ sealed, որ մեր ժառանգորդ լինելու գրավականն է, միջև այդ ժառանգությունը սեփականացնենք։ Տերը տվել է։ Սպասենք համբերությամբ, հարատեվությամբ, այդ օրը շատ մոտ է։ Գանձի ուրիշ հիշատակություն էլ կա, քանի որ գանձի մասին ենք խոսում, ավարտենք ամեն բան։ Եկեք կարդանք Մատթեոս 6-րդ գլուխ 19-ից 21 համարները։ Երկրի վրա ձեզ գանձեր մի դիզեք, ուր ցեցը ու ժանգը կապականեն, ուր գողերը պատը կծակեն եւ կգողանան, հապա ձեր գանձերը դիզեք երկինքը, ուր ոչ ցեցը, ոչ ժանգը կապականեն, ոչ գողերը պատը կծակեն ու կգողանան։ Քանզի ձեր գանձը ուր է, ձեր սրտերն էլ այնտեղ են։ Ոմանք այնպես են հասկանում, որ եթե այս տողերը գրված է, նշանակում է հավատացյալը ոչինչ չպիտի ունենա, աղքատ պիտի լինի։ Այդպես է։ Բոլորովին սխալ են հասկանում։ Այլ ինչ որ ունես, քո սիրտը դրան կապված թող չլինի։ Այն կգրավի քո սիրտդ, Տիրոջ տեղը կգրավի, զգուշացիր։ Ամեն չարյաց արմատը ոչ թե դրամն է, այլ դրամասիրությունն է, որ պատճառ է լինում մարդու ընկնելու։ Հիշենք, այս աշխարհ ոչինչ չենք բերել։ Մերկ եկել ենք, մերկ էլ պիտի գնանք։ Ուրեմն ունեցվածքը ոչ թե պիտի լինի կյանքի որպես նպատակ, այլ միջոց այս երկրավոր կյանքը ապրելու համար։ Հիշենք Սողոմոն, ում անունը իմաստուն է դրված, նրա օրինակը, որքան ունեցվածք ուներ, եթե այն գումարի վերածվի, ներկայիս աշխարհի հարուստները իրար հետ գումարվեն, այդքան չկան։ Այդքան ունեցվածքի Տեր մեկը, երբ որ Աստված նրան հնարավորություն տվեց այս երկիր մոլորակի վրա իր սրտի ամեն ցանկություն ունենալու, վերջում ինչ ասաց, ունայնություն, ունայնության, սուետա սուետ, vanity, անցողիկ է, ժամանակավոր է, մարդիկ մտածում են, մեր ունեցվածքը մեր զավակներին, նրանք էլ պիտի թողեն, բայց կարևոր գանձը, միակ, անանցանելի Տեր Հիսուս Քրիստոս է։ Եվ այս երկրավոր կյանքը ավարտելուց հետո ամեն բան պիտի մնա այս երկրի վրա։ Բայց խելացիություն է, հոգևոր իմաստություն է հետևել այս խոսքերին, ձեր գանձերը երկնքում
դիզեք։ Կարող ենք այդ բան անել։ Այնտեղ բանկ կա, Աստծո բանկի տոկոսները շատ մեծ են։ Դուք պատկերացրեք, որևէ բան Աստծո աշկից չի վրիպում։ Հիսուսի անունով տրված մեկ գավաթ ջուր անգամ իր վարձքը պիտի ստանա։ Տիրոջ դաշտում հոգևոր ներդրում անելը երկնքում գանձեր ուղարկել են նշանակում ունենալ։ Պարզ մի օրինակ, վերջերս եկեղեցու տանիքը փոխելու հարց կար։ Դիմեցինք ձեզ, որպես այս եկեղեցու անդամներ, հոգևոր որպես ընտանիք։ Ձեր սրտաբուխ արձագանքը տեսանք։ Աստծուն փառք եմ տալիս դրա համար։ Ձեր առատաձեռն ներդրումները տեսանք։ Միթե Աստված այդ ամենը զանց պիտի անի։ Քավլիցի փոխարենը վարձք պիտի ստանաք։ Տերը տալիս է նաև այս կյանքի մեջ եւ մանավանդ երկնքում դրանք պահված պիտի լինեն։ Հապա ձեր մասնակցությունը Աստծո խոսքի տարածմանը, ավետարանչության գործին, ահավասի 20 տարին հատեցինք եւ անցանք այն ավետարանչության գործին, որ մի շարք հերոստակայաններով սփռվում է Աստծո ճշմարիտ խոսքը եւ դուք աջակցեցիք, որ այդ ամենը տեղի ունենա ձեր նյութական ներդրումներով։ Երկնքում այդ ամենը Տերը պիտի տա եւ բազմապատիկ։ Երկնքում ձեր գանձերը դիսեք։ Այստեղի գանձերը, հա, մի օր կարող են անիանալ։ Գողը կարող է գողանալ, հա։ Հակերները բանկերից էլ են տանում, չէ։ Մի օր մեկը կարող է իմանալ, որ իր բանկային հաշիվը 0 է դարձել։ Եվս մեկ գանձի մասին, բայց այստեղ ավելի գանձ էր։ Կողոսացիս 2-րդ գլուխ առաջի 4 համարները։ Քանզի կուզեմ, որ գիտնաք, թե ինչպես մեծ անձկություն ունիմ ձեզի եւ լաուդիկեցիների համար, ու ամեն անոնց, որոնք իմ երեսս մարմնով չեն տեսներ, որպեսզի անոնց սրտերը մխիթարվին սիրով միացած եւ կատարյալ իմաստության բոլոր ճոխության հասնին, այսինքն Հոր Աստծո եւ Քրիստոսի խորհրդի գիտությանը, որի մեջ իմաստության եւ գիտության բոլոր գանձերը պահված են, ասիկա կսեն, որ չլա, որ մեկը ձեզ սուրբ խոսքերով մոլորեցնի։ Ահա կարևոր գանձ Քրիստոսի մեջ իմաստության եւ գիտության գանձերը պահված են։ Ուզում ես իմաստուն լինել։ Խորացի ու խորացի Քրիստոսի անձի մեջ, նրա կատարած գործի մեջ երկնային իմաստությունը երկնքից պիտի հորդի։ Անենք այդ բանը, ժամանակը մեր ձեռքն է և մանավանդ ներկա ժամանակների մեջ, կարդանք ու սրտենք մշտապես, Աստծո խոսքը լսենք, շարունակ լսենք, բայց այստեղ աստղանիշ և բացատրություն, ամեն Աստծո անուն տվողի ականջ մի ծռի լսելու, որովհետև ինչպես Տեր Հիսուս ասաց, վերջին ժամանակների մեջ շատ սուտ մարգարեներ պիտի ելեն եւ մարդկանց պիտի մոլորեցնեն եւ իրենց հավատքից պիտի գցեն։ Ողջամիտ վարդապետություն միմիայն հիմնված Տիրոջ խոսքի վրա։ Եվ այսօրվա նյութը ավարտենք հետեւյալ տողերով Հռոմեացիներին գրած նամակի 11-րդ գլուխ 33-ից 36 համարները։ Ով Աստծո մեծության եւ իմաստության եւ գիտության խորունկությունը, ինչպես անքննելի են իր դատաստանները եւ անզննելի են իր ճամփաները, վասնզի ով գիտցավ Տիրոջ միտքը, կամ անոր ով խորթակից եղավ, կամ ով նախապես անոր բան մտավ, որ փոխարենը իրեն տրվի, վասնզի ամեն բաները անկե, անով եւ անոր համար են իրեն փառք հավիտյանս ամեն։ Աստված օրհնի իր խոսքը եւ ձեզ բոլորիդ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը Աստծո ժողովրդի հետ լինի։ Ամեն։